Նրանք պարզապես Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը դարձնելով տենց մանրադրամ, լուծում էին իրենց իշխանության մնալու եւ Հայաստանի Հանրապետությունը եւ Հայաստանի Հանրապետության ժողովրդին կեղեքելու հարցը։ 97, 98 թվականից մինչև 2018 թվական Լեռնային Ղարաբաղի հարցը եղել է միայն դրա համար։ Եւ իրանք հաջողությամբ դա իրականացրին, եթե դա իրանց հաջողությամբ խաղաղություն բերելը կամ խաղաղություն ապահովելը, ապա այո, Ռոբերտ Քոչարյանը եւ Սերժ Սարգսյանը Լեռնային Ղարաբաղի հարցը մանրադրամ դարձնելով, Հայաստանի վզին որպես թոկ կապելով, հաջողությամբ կեղեքել են Հայաստանի Իսկ հիմա դուք, երբ որ Լեռնային Ղարաբաղի հարցը համարում եք լուծված, դուք խաղաղություն մեզ բերել եք։ Մենք բերել ենք հիմա իրական խաղաղություն, ոչ թե բերել ենք, այլ հաստատվել է խաղաղություն։ Հատկապես օգոստոսի 8-ի խաղաղության հռչակագրի ստորագրումից հետո Ամերիկայի Միացյալ Նահանգներում եւ նաեւ խաղաղության համաձայնագրի նախաստորագրումից հետո, եւ մենք դա ամեն օր տեսնում ենք։